տարածքները բնակություն են, այս վերջին օրերի ընթացքում, թե այս երկու տարվա ընթացքում անընդհատ այդ վերջերը կան, ապահովել մեր ինքնությունը, մեր երկրի անկախությունը, մեր ազգային ինքնության պահպանումը։ Հասկանալի է, բայց ինչ այսօր ստենք մեր ամբողջ աշխարհը քաղաքական զրախություններ, բայց ներկայացան բազմաթիվ ծրագրերը, քաղաքական ինքնավարի ներդրումը, քաղաքական տարբեր հարվածներում հայերեն քաշման ներդրումը, ցանկացած կարծիքով դուրստել պատրաստական ավարտել այս ժամանակ։ Մենք եթե խոսքը Արցախի զանգերի մասին է, այդ որտեղ միայն Արցախն է խաղապահուշ էր, Սյունիքում խաղապահուշ էր չկան։ Դուք տեղյակ չեք երևի, ուրեմն կան խաղապահուշ էր, որ գտնվում են Արցախում, և կա Ռուսաստանի ռազմաբազա, որը գտնվում է Գյումրիում, և ռազմաբազայի հենակետեր տարբեր տեղերում, ուրեմն Այդում և Սյունիքում, դրանք տարբեր ֆունկցիաներով ուշտված և հասկանալի է, որ եթե մինչ այսօր Ադրբեջանը չի գրավել Արցախի մնացյալ մասը, նրա երաշխավորը եղել է այո Ռուսաստանի խաղաղապահ ուժերը։ Եղել են բնականաբար, եղել են բախումներ, եղել են պրովոկացիաներ, բայց ընդհանրապես մենք այն սահմանակիցը, որը Նիկոլի ողջունությունների հետևանքով և թուրք ադրբեջանական ագրեսիայի հետևանքով, որը սնուցվում էր նաև ՆԱՏՕ-ի և Միացյալ Նահանգների և Անգլիայի ուժերով, դրանք մենք կարողացանք պահպանել։ Պահպանել ենք միմիայն նրա հաշվի ռուսական խաղաղապահ ուժերը օպերատիվ կերպով եկել, հասել են այնտեղ և պահպանել այնտեղ։ Հասկանալի է, որ ցավոք սրտի այսօր մեր սեփական ուժերը բավարար չէ, որ մենք կարողանանք դիմագրավել ագրեսիան։ Մենք կարելի ասել ցավոք սրտի Հայաստանի սահմանների մասին, որտեղ խաղաղապահ ուժեր չկան և ռուսական սահմանապահ ուժերը կանգնած են միայն Թուրքիա և Իրանի սահմաններում, որը գիտեք անձեռնմխելի։ Մեր նպատակը այնպիսին է, որպեսզի ռուսական խաղաղապահ ուժերը կամ սահմանապահ ուժերը կանգնեն հայ-ադրբեջանական սահմանը։ Մենք դրա ջատագովում ենք և մենք այդտեղ ենք տեսնում Հայաստանի անվտանգության երաշխիքը։ Ցավոք սրտի մեր սեփական ուժերով նիկոլական իշխանությունը բերեց նրան, որ մեր բանակը թուլացավ, մեր անվտանգությունը թուլացավ և մենք սեփական ուժերով ի վիճակի չեղանք կամ չենք կարող երկար ժամանակ դիմագրավել թուրք-ադրբեջանական ագրեսիան, նրանք ստեղծել են նյութական պետություն իրար մեջ, գիտեք Շուշի դեկլարացիայով, և հասկանալի է, որ Թուրքիայի և Ադրբեջանի միացյալ ուժերը բազմակի անգամ գերազանցում են մեզ, և մենք պետք է ունենանք երդերության աջակցություն։ Այսօր այնպիսի աջակցություն մեզ ցուցաբերում է գործնական առումով, միայն Ռուսաստանը, մնացյալը դատարկ խոսքեր են և գոգոլոսի արդյունքներ։ Նորից եմ ասում, այն որ այսօր բարդ իրավիճակ է և խնդիրը դրված է ներգրավել մեզ պատերազմ, մեզ ասելով մեզ և մեր դաշնակից Ռուսաստանը մեզ պատերազմի մեջ Թուրքիայի հետ, որից հետո Հայաստանից ոչինչ չի մնա, անգամ եթե արդյունքում ռուսները հաղթեն, դա հասկանալի է։ Հասկանալի է նաև, որ կլինեն սահմանային պրովոկացիաներ և սահմանային հարձակումներ, ինչպիսին նշվում ենք ոչ միայն վարձակում, ամեն ուրեք դրանք կարող են լինել։ Այսօր պետք է ամեն ինչ անել, որ հարցերը լուծել դիվանագիտական ճանապարհը։ Մեծ պատերազմը ոչնչացնի Հայաստանը ընդհանրապես կջնջի երկրի երեսից, և մենք ձեզ հետ բոլորս և մեր երեխաները կդառնանք դրա զոհը։ Նորություն կրկնում, անգամ եթե վերջում ռուս-թուրքական պատերազմը Ռուսաստանը հաղթի, Հայաստանից ոչ մի բան չի մնա, հավատացածի է։ Դրա համար մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դիվանագիտական հարաբերություններով, դիվանագիտական մեթոդներով
դիվանագիտական ճնշումներով կարողանան ուրեմն հարցերը լուծել այսօր բացի դրանից մեզ պետք է ստորագրել նոր պայմանագիր Ռուսաստանը որով նրանք իրավունք ունենան կանգնել մեր սահմանները ադրբեջանցի դիշ չեն ճանաչում տեսնենք որ իրենք հարցակում են մենք զենք չունենք ծորալից վարչապետը մեր զենք չի վարում Որիմա զենքը մեզ վաճառել են, զենքը մեզ նվիրել են, զենքը մեզ ապահովել են տարբեր վարկային ծրագրերով, եթե դուք հիշում եք, այն ժամանակ, երբ որ չկար Նիկոլ եւ Նիկոլի հայկական եւ հակառուսական այդ խումբը։ Երբ որ այդ խումբան եկավ, եթե դուք հավատում եք Նիկոլին, ես Նիկոլին չեմ հավատում ոչ մի բառի, հա, ապա ուրեմն եթե վարչապետ ասում է որ նրան զենք չեն վաճառում ինքը պետք է հենց այդ պահին այդ ամբյոնից վեր կանար դներ իր մանդատը վարչապետի եւ դուրս դարասը գիտեք ես այնքան անտաղանդ վարչապետ եմ այնքան անկարող եմ այնքան ուրեմն թույլ եմ որ ինձ ոչ մեկ զբողը տալիս եմ զենք չեն տալիս նայ դա էլ չի հասկանում որ այդ ինչ ստերը որ ասում է որ զենք չեն վաճառում այդպեսի բան չկա ռուսաստանը շարունակում է հայաստանի հետ ռազմատեխնիկական հարաբերությունները Բնականաբար անվստահությունը շատ մեծ է Հայաստանի հանդեպ, որովհետև Հայաստանի իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի խախտեն հայ-ռուսական հարաբերությունները, որպեսզի ուրեմն ծառայեն արևմտքի շահերին։ Բնականաբար ստանում են համապատասխան վերաբերում, բայց կրկնում եմ, երբ որ մենք պարկեշ ձևով, այսինքն մինչև 18 թվականի Նիկոլական հեղաշրջում կարողանում ենք մեզ դրսևորել որպես դաշնակից, մենք ստանում ենք ոչ միայն զենք գումարով եւ ստանում ենք անգամ ստանում ենք մենք զենք անվճար։ Հիմա ես գիտեք ինչ, ես պաշտպանության նախարար չեմ, որ իմանամ ինչքան հրացան կամ չգիտեմ ցնդանոթ են տվել։ Ես Նիկոլին էլի կրկնում եմ, չեմ հավատում։ Եթե Նիկոլը ճիշտ է ասում, որ նա նույնիսկ փող չի կարող զենք գնել, ուրեմն նա պետք է հրաժարական տա, հենց միայն այդ դրախը։ Չեմ ասում մնացած բոլոր պատճառները եւ երրորդը, ես վստահ եմ, որ Ռուսաստանը իր պարտականությունները Այսինքն պարտականություն չի պայմանավորվածությունները զենք վաճառելու ուղղությամբ կատարվում։ Պարոն Բաբուխյան, դուք նշեցիք, որ կողմ եք, որպեսզի Ռուսաստանը կանգնի հայ-ադրբեջանական սահմանին։ Տեսեք, Հայաստանի եւ Ռուսաստանի միջև դեռևս 1917 թվականին պայմանագիր կա ստորագրված, որ Հայաստանի հանդեպ Ռուսաստանի դաշնակցությունը Հայաստանի հանրապետության ամբողջ տարածքի Ուրեմն այդ փաստաթուղթը թեև երաշխավորությունը երաշխավորության մասին խոսում է, սակայն չի նշում մեխանիզմը։ Մենք դրա համար այսօր ես ուշադիր եմ, մենք այսօր ոչ արեցինք նոր պայմանագրային բազա ստեղծելու, որովհետև մեխանիզմները գիտասիքը զուգելը, զրացուցիչ պայմանագրային հարաբերությունները անհրաժեշտություն է բավարարում։ Երկրորդը, այսօր նորություն ասում եմ, եք որ աշխարհը գտնվում է երրորդ համաշխարհային պատերազմի եթե ոչ մեջ ապաշխարհ եւ այսօր ուրեմն միայն ռազմական ուղղություններ կառավարելու ինչը փորձում են անում միջազգիները Թուրքիերը եւ նրանց դիտում Անգլիան եւ Միացյալ Նահանգները իհարկե նրանք ուզում են այստեղ բացել ֆրոնտ ճակատ ուրիշ պատերազմ այնպիսի պատերազմ ինչ որ Ուկրաինայում է Ուկրաինայում է ինչը մեզ հայերից գոնե ձեր չի դա մենք պետք է կարողանանք այսօր նախ կանխարգել ինչ միջոցառումները եւ երկրորդ դիվանագիտական ճնշումները կարողանանք լուծել հարցերը ցավոք սրտի մեր բանակը նույնպես այն վիճակում չէ որպեսզի կարողանա դիմագրավի տեսակ դեպ հերոսական դրսևորումների ինչպես եւ միշտ սակայն միայն հերոսական դրսևորումներով բաժին հնարավոր չէ պետք է կարողանա ծերեմ ասել նա այնտեղ հզոր դերդեպություն որը ոչ նախ վստահ լինի որ դու իր դաշնակիցներս եւ ոչ թե խաղեր ես տալիս, իսկ Հայաստանը վերջին 4 տարիները միայն խաղեր է տալիս, միայն խաբում է, միայն տեսնեք Ֆիլիպես Պելոսի դիմավորելը նորից մեր ժողովրդի համար վատ հետևանքներ ունենալու, որովհետեւ սա դավաճանություն է Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների։ Մեծ 7 ամիսը Ռուսաստանը պատերազմում է։
ոչ մի անգամ Հայաստանի իշխանությունները, այդ թվում նաև ոչ միայն իշխանությունները, այլ շատ ու շատ նաև դիմադիրներ չեն արտահայտել իր աջակցությունը, սա դիկորոշում չէ, սա դաշնակցային պահվածք չէ, այսինքն երբ որ մենք ուզում ենք, որ Ռուսաստանը սահմանային այս կրակոցներից անմիջապես ուրեմն Ռոպակոցի Անկարան և Բաքու ատոմային զենքեր, հա մենք հետ ենք, չէ՞ պահանջում։ Մտնի պատերազմի մեջ, հա, մենք ուզում ենք, որ պատերազմի դիվանագիտական ճանապարհով կատարվում է նախ տեսակ, որ կանխվեց առաջխաղացումը, եթե բա ինչի կանխվեց, օրինակ ադրբեջանցիները ինչ չեն կարող շարունակել։ Չէ, տեսեք, չէ, ադրբեջանցիները կարող են շարունակել իրենց հարձակումը և գան ուր ուզում են, որովհետև նրանք ինչքան էկ ուզում են առաջ են գալիս, ճիշտ է, մենք դիմադրում ենք, զոհվում ենք, կոտորվում ենք, բայց նրանք առաջ են գալիս։ Հասկանալի չէ, որ ինչ-որ մի բան նրանց կասեցրեց, նրանց առաջխաղացում, ինչը կասեցրեց։ Բնականաբար Ռուսաստանի դիվանագիտական ջանքերը, ինչի մասին նույնիսկ ամերիկացիները նույնպես դուք տեսաք, որ խոստովանեցին, որ Ռուսաստանի միջնորդությամբ կանխվեց Ադրբեջանի առաջխաղացումը։ Դրա համար, հարգելիներս, մեզ այսօր պետք է դիմակայել իրավիճակին, մենք գտնվում ենք մոտավորապես անցյալ դարի ուրեմն այն 18-20 թվականների իրավիճակում, երբ Ռուսաստանն այո զբաղված է շատ ծանր պատերազմում, երկրորդ ճակատ բացել հնարավոր չէ, և դա մեզ երբեք էլ ձեռք չի տալիս երկրորդ ճակատ բացել, բայց մենք պետք է լինենք վստահելի դաշնակից, որովհետև միայն վստահելի դաշնակցին են աջակցում, մնացած դեպքերում իհարկե որևէ աջակցություն չի ստանա։ Խնդրեմ, ձեր հարցը։ Այդպիսի բան չէր գրեցում։ Ուրեմն առաջինը դուք երևի ուշադիր չեք, խնդրեմ ընդհանրապես ուշադիր եղեք հասկացեք։ Երևի լավ չեք հասկացել։ Երևի դեպքում լավ չեք հասկացել։ Խոսքը գրում է միութենական պետության մասին Ռուսաստան-Բելարուսի մեջ Արցախի և Հայաստանի ներգրավելման, այսինքն պահպանել, ոչ միայն պահպանել, փրկել մեր պետականությունը, փրկել մեր ինքնիշխանությունը և մտնել Ռուսաստան-Բելարուս միութենական պետության մեջ, Բելգիան, Նիդերլանդները, Եվրոպական միության 28 այլ պետությունները չեն կորցրել իրենց անկախությունը և սուվերենությունը և միավորվել են միութենական պետության մեջ, որը կոչվում է Եվրոպական միություն։ Նույնն էլ Ադրբեջանը և Թուրքիան չեն կորցրել իրենց ինքնիշխանությունը, այլ միավորվել են իրենց միութենական պետության մեջ։ Այսինքն, երբ որ մեզ խանգարում են միավորվել ռուսների հետ, միակ շահողը դա Թուրքիան է, որովհետև եթե մենք անպաշտպան ենք, մենակ ենք, եթե մենք մենակ ենք, մենք չենք կարող դիմագրավել, և շատ ամիսների հարցեր է դեպքում Հայաստանի պետականություն լինել չլինելու հարցը, ամիսների, ոչ թե տարիների, ամիսների հարցը, նորից եմ կրկնում, միայն թուրքերն են ուզում, որ Հայաստանը կորցնի իր պետականությունը, միայն ճանապարհը այդ պետականություն փրկելը այսօր դա ուրեմն միութենական պետության մեջ ներգրավելն է, այդում նաև Արցախի ներգրավելը միութենական պետության մեջ։ Այլ ճանապարհ ես դեռևս չեմ լսել ոչ քաղաքական ուժից, ոչ մի, չգիտեմ, գիտական մի վերլուծական մտքից եւ այլևը, որևէ մեկը այլ ճանապարհ մեզ դեռևս չի ասում։ Եթե կլինեն այն ճանապարհներ, մենք իհարկե նաև քննարկենք այլ ճանապարհներ, բայց այս պահի դրությամբ մենք ունենք այն, ինչ ունենք, և դրա համար մենք առաջարկում ենք մեր պետականությունը պահպանելու, փրկելու համար, մեր ինքնիշխանությունը փրկելու համար միավորվել, ինչպես ամբողջ աշխարհն է այսօր մակրո միավորումների մեջ միավորվում, բոլոր երկրները միջով սկսում են միավորվել, անգամ տեսնում եք շոս է ստեղծվել Շանհայի կազմակերպություն, որտեղ Իրանի նման հսկայական պետություն, հասկանալով ինչպիսի վտանգներ են սպառնում այս նոր իրավիճակում աշխարհում, իսկ աշխարհում նոր իրավիճակը դա երրորդ համաշխարհայինի նախաշեմն է, նախաշեմին գտնվող իրավիճակ է, և այդ վիճակում իհարկե նույնիսկ Իրանի նման հսկայական պետություն այսօր գտնում է նոր միավորման տարբերակներ, նոր միավորման հարթակներ, որպեսզի այդ միավորումների շրջանակում կարողանա ապահովել իր ինքնիշխանությունը, անվտանգությունը և սուվերենությունը։